իրավիճակը Հայաստանում հետընտրական իրավիճակը հետևյալ երկրի դատախազը քննիչը ոստիկանը ցավոք նաև արդեն դատավորը մեկ մարդը Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնող անձը ով շատ հստակ եւ հետևողական քաղաքական հետապնդումներ է իրականացնում ինքը կայացնում է քաղաքական որոշումներ իսկ ուժային կառույցներին եւ իրավապահներին մնում է իրենց երևակայության արդյունքում հորինել կերծ մեղադրանքներ եւ հստակ հետապնդումներ իրականացնել տվյալ դեպքում Սյունիքի համայնքի ղեկավարների նկատմամբ եւ առհասարակ Հայաստան Դաշինքի աջակիցների համախոհների եւ ընդդիմադիր գործիչների նկատմամբ շատ հստակ Հայաստանում շարունակվում է մեր երկրի դիմադրողականությունը կոտրելու եւ ջարդելու քաղաքականությունը եւ այն բոլոր ուժերն ու անհատները, ով մեր ազգային դիմադրողականության պահպանողն են, փորձում են իրենց մեկուսացնել եւ շարքից դուրս հանել։ Պատական չէ, որ այս ամեն ինչը տեղի ունենում Սյունիքում, ինչու՞ չէ նաեւ Տաուշում, բանակից հեռանում են լավագույն, հեռացնում են լավագույն զինվորականներին, Տաուշում այդ թվում նաեւ Սյունիքում, եւ պատական չէ, որ պատերազմի ընթացքում Սյունիքի ինքնապաշտպանությունը կազմակերպած համայնքի ղեկավարներին այսօր շատ հստակ քաղաքականություն է իրականացվում եւ մարդկանց փորձում են ձերբակալել ու կալանավորել։ Այս ամեն ինչը մենք նաեւ կապում ենք առաջկայում Հայաստանին սպասվող այն ցավոտ լուծումների հետ։ Այս իմաստով մենք եկել ենք ասելու, որ քաղաքական հետապնդումները շարունակվում են եւ մենք բոլոր հնարավոր միջոցներով պայքարելու ենք այս ամեն ինչի դեմ, որպեսզի թույլ չտանք կոտրեն մեր ժողովրդի դիմադրողականությունը եւ ապօրինի մեղադրանքներով մեկուսացնեն մեր համակիրներին, նաեւ ամենևին պատական չի, որ երկու համակի ղեկավարները, որոնցից մեկին արդեն կալանավորել են, իսկ մյուսին պատրաստվում են, Հայաստան Դաշինքի համասնական ցանկի մեջ ընդգրկված տեխնացումներն են։